այս պահին փաստաթղթով է իրականացվում հավաքի ակցիան։ Կարծես որ մի հատ վերևից կֆիքսենք։ Հայ գերիների Կարծես հիմա դադարեցնում ենք ակցիան, գնում ենք այնտեղ, որպեսզի շարունակենք։ Չէ, հիմա ենք։ Կարող եք ենթարկել։ Ինչպես։ Ձեզ ասում ենք, անցնենք այն կողմ, Շատ լավ, չխոչընդոտեք մեր կողմից մեր պարտականությունների կատարմանը։ Այս պահին ոնց որ թե դուք եք խոչընդոտում։ Չէ, դուք պասիվ անհնազանդ վարքագիծ եք դրսևորում, դա Ես հենց միշտ ակտիվ խոչընդոտի եմ, պասիվ բառը իմ մասին Այս պահին պասիվ եք։ Չէ, տեսակ որ այն ես Պասիվ եմ անհնազանդ Տեսեք որ ակտիվ վարքագիծ եմ։ եք դրսևորում։ Գնացինք։ Գնացինք։ Հանգիստ, հանգիստ։ Բայց կարիք Հարգելի հետևորդներ, տեսակ ոստիկանական ուժերի միջամտությունը։ Բողոքի ակցիայի Բոլորը կարծում եմ այս կադրերը ֆիքսեցին, թե ինչպես է մեր հարգարժան ոստիկանությունը ստիպված կատարում Նիկոլ Փաշինյանի խայտառակ ապազգային ռեժիմի հրահանգները և խոչընդոտում դեմոկրատական իրավունքների իրագործմանը լուռ ակցիային, որովհետև այս կոչերը ավելի վտանգավոր են իրենց համար, վստահաբար, քան գուցե 1000 հոգի, որ այստեղ հավաքված լիներ, որովհետև այս լռությունը, որով մենք բարձրացրեցինք այս պաստառները, ավելի խոսուն է, քան հազար ու մի ճառ, որ կարող է ասվել այս կապակցությամբ։ Եվրոպական միության դեսպանությունը, Եվրոպական միության կառույցները, դեմոկրատիայի օրրան համարվող Արևմուտքը, կարծում եմ, բարձր կգնահատի Նիկոլ Փաշինյանի ավտորիտար ջանքերը առ այն, թե ինչպես է նա ապահովում ժողովրդավարության նվիրված գագաթաժողովի անցկացումը Հայաստանում։ Սրանից ավելի խոսուն կադր, թե ինչպիսին է ժողովրդավարությունը Հայաստանում, երբ որ մարդիկ բարձրաձայնում են իրենց հայրենակիցների և եվրոպական լռության ու ցինիկության մասին իրենց դժգոհությունը, և ոստիկանությունը կատարելով քաղաքական հրահանգ, քաղաքական հրահանգ, խանգարում է և խոչընդոտում է մեր գործողություններին, ռուսի ասած, что и требовалось доказать։ Այդ ռուսական հատվածի մեջ գեոպոլիտիկա չփնտրեք։ Ի դեպ, այս ակցիան նաև, ինչպես հասկացա, տարածաշրջանային այլ լրատվամիջոց էլ է լուսաբանում։ Սա ինչ ուղերձ կլինի նաև այդ երկրն, օրինակ Վրաստանն է, կարծեմ, այստեղ ներկա վրացական հեռուստաընկերությունից Ես շատ հարգում եմ մեր վրաց բարեկամներին, ընկերներին, վրաց ժողովրդին և Վրաստանը, և ինձ թույլ չեմ տա մտնել իրենց ներքաղաքական անցուդարձի մեջ։ Այս ակցիան ինչ ուղերձ ունի նաև տարածաշրջանի համար, եվրոպական հեռանկարի Ակցիան շատ պարզ է։ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում հայ ժողովրդին։ Հայ ժողովրդին չի ներկայացնում մի մարդ, ով այդ ժողովրդի բոլոր շահերը հետևողականորեն մսխում է և վաճառում է։ Ինչ վատ է ունենալ դավաճան ղեկավար։ Միակ ուղերձը, որ կարող է Եվրոպան, քաղաքակիրթ աշխարհը, ոչ այդքան քաղաքակիրթ աշխարհը վերցնել հայ ժողովրդի այս նորագույն պատմության այս հատվածից, որ դավաճան ղեկավարը չարիք է պետության համար։ Տեսեք, ավտորիտար ղեկավարներ տարբեր տեղեր կան, հա։ Նիկոլը միակ ավտորիտար ղեկավարն է, որ երկրի ներսում ավտորիտար է, երկրից դուրս փիսիկ է։ Բոլոր մնացած ավտորիտար ղեկավարները փորձում են ուժեղ տղա խաղալ դրսում նաև, հա։ Բոլորը, նու Ալիևը, Էրդողանը, Օրբանը միջև է, բոլորը, աֆրիկյան, ասիական, բոլորը այդպես են փորձում անել։ Նիկոլը միակն է, որ ավտորիտարը միայն Հայաստանի ներսում, միայն իր երկրի ներսում, որովհետև այդ ռեժիմը օկուպացիոն է։ Եթե նա լիներ նաև ավտորիտար, այդպես դուխով ուժեղ, տարբեր տեղերքի հրահանգ տար հայկական շահը պաշտպանելու համար, սահմանում, Արցախում, դեսպանատներում և այլն, կասենք լավ, ջանդամ, մեզ մի քիչ ճնշում է, մեզ բանտեր է գցում, բայց տեսեք, ազգի համար լավ գործ է անում, պետական շահը պաշտպանում, Արցախը պաշտպանում, Սյունիքը պաշտպանում, հայ եկեղեցուն տեղ է տալիս։ Կասենք լավ, ոչինչ, մի քիչ էլ կճնշվենք, зато այդ մարդը դրսում տղա է։ Թարսի պես ինքը տղա է խաղում միայն ներսում, են էլ ուրիշ տղեկի ուժի շնորհիվ եւ մանդատի շնորհիվ։ Իսկ դրսում բացառապես գեոպոլիտիկ հարց է։ Շնորհակալ եմ, մենք ակցիան շարունակելու ենք։ Հարգելի հետևորդներ, արդեն